Վանո Սիրադեղյանը Ռոբերտ Քոչարյանի մասին 1998 թվական հուլիսի 16-ին ՀՀՇ վարչության նախագահ Վանո Սիրադեղյանն արդեն տեսնում է Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի միջազգային մեկուսացումը։ Պատճառը՝ նախագահի ընտրություններում ՀՀՇ-ի պաշտպանած Ռոբերտ Քոչարյանի իշխանության ներքին եւ արտաքին քաղաքականությունն է։ 1999 թվականին նույն այս օրը Ժնևում Հեդար Ալիևի հետ հանդիպումից հետո Հայաստանը վերադառնում նախագահ Ռոբերտ Քոչարյանը։ Ինքը գոհ է հանդիպումից, բայց եթե որևէ մեկը կարծում է, թե Ղարաբաղի կոնֆլիկտը 1-2 հանդիպումով կլուծվի, սխալվում է։ Իրենք պայմանավորվել են որոշ հարցերի շուրջ մտածել։ 2000 թվականի այս օրը սպասվում էր, որ կառավարությունը կքննարկի էներգետիկ բաշխիչ ցանցերը մասնավորեցնելու մասին օրենքի նախագիծը։ Այդ նախագիծը կքննարկի նաև ազգային ժողովը, որը փաստորեն մասնակից է դառնալու սեփականաշնորհման սկզբունքների ձևավորման ու ձևակերպմանը, սակայն բացառված չէ, որ սեփականաշնորհման ձգձգումը խրտնեցնի մրցույթին մասնակցող 4 կազմակերպություններին։ Հայոց աշխարհի կանանցով զբաղվող մի շարք հասարակական կազմակերպություններ 2000 թվականի այս օրը մտադիր են ազատության հրապարակից շարժվել Բաղրամյան 26 եւ Ռոբերտ Քոչարյանին տեղյակ պահել, թե ինչքան վատ բան է ընտանիքի պլանավորումը։ Նրանք պլանավորման մասին գովազդից են գլխի ընկել, որ դա վատ բան է, եթե գովազդում է, ուրեմն վատն է։ Ցուցարարներին զայրացրել է հատկապես կանանց բաժանող հակաբեղմնավորիչ դեղահաբերը, որոնք ըստ նրանց բթացնող հատկություն ունեն։ Ահա ինչու կանայք այսօր հրապարակում քիչ են, ու քանի որ հրապարակում կանանց թիվը չի ավելանում, որոշվում է Ռոբերտ Քոչարյանին հակաբեղմնավորիչների մասին տեղյակ պահել մեկ ուրիշ անգամ։ 2001 թվականի հուլիսի 16-ին Շիրակի մարզի Պեմզաշեն գյուղում ազգային ժողովի պատգամավոր Արտաշես Գեղամյանը զեկուցում է, որ միայն այս կես տարում Հայաստանում փակվել է մոտ 7500 փոքր եւ միջին ձեռնարկություն, գործազուրկ է դարձել մոտ 70000 քաղաքացի, նույն կես տարում երկրից հեռացել է մոտ 240000 քաղաքացի։ Պեմզաշենցիները պետք է մի քիչ էլ դիմանան, չարի վերջը գալիս է, բարին տեղ է հասնում։ 2001 թվականի հուլիսի սկզբին կենսաթոշակային տարիքի հասնելու պատճառով Արմեն Խաչատրյանն աշխատանքից ազատում է ազգային ժողովի իրավաբանական վարչության պետ Վլադիմիր Նազարյանին։ Տիգրան Թորոսյանն ակնարկում է, թե ինչու է իրականում ազատվել Վլադիմիր Նազարյանը։ 2003 թվականի այս նույն օրը պարզվում է, որ անհետացել է Հայաստանում Թուրքմենիայի դեսպան Թոյլի Կուրբանովը։ Հայաստանի անվտանգության ծառայության անանուն մնալ ցանկացած ներկայացուցիչը ասել է, որ Թոյլի Կուրբանովը իր ընտանիքի հետ միասին անհետացել է 3-4 օր առաջ և այլևս Հայաստանում չէ։ Անանուն մնալ ցանկացած բարձրաստիճան հայ դիվանագետի խոսքերով Կուրբանովը գտնվում է Միացյալ Նահանգներում։ 2008 թվականի այս օրը Սերժ Սարգսյանը Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատար Թոմաս Համարբերգի հետ հանդիպման ժամանակ շեշտել է, որ մարտի 1-2 իրադարձությունների հետաքննության շրջանակներում իրավապահների կողմից մեղադրանք պետք է առաջադրվի միայն այն անձանց, ովքեր մասնակցություն են ունեցել բռնարկներին։ 2009 թվականի հուլիսի 16-ին Հոյիդա Գերագույն մարմնի ներկայացուցիչ Արմեն Ռուստամյանը պարզաբանում է, թե ինչու է իր կուսակցությունը Ղարաբաղի հարցի ոչ բարենպաստ զարգացումների պատճառով պահանջում ոչ թե Սերժ Սարգսյանի, այլ արտգործ նախարար Էդվարդ Նալբանդյանի հրաժարականը։ 2012 թվականի հուլիսի 14-ին Հայազգային կոնգրես խմբակցության անդամ Գագիկ Ջահանգիրյանը բարգավաճ Հայաստան կուսակցությանը համարում է ընդդիմադիր։ Ուրիշ տարբերակ էլ չկա, իշխանությունում պաշտոններ չունեն, սակայն հարց է, թե ԲՀԿ-ում կարող են նախաձեռնել Սերժ Սարգսյանի իմպիչմենտի գործընթացը։ Դուք լսել եք Get 1 քննադատական խոսք Հոյիդայից այդ դավաճան պետության կամ կառույցի հանդեպ։ Առաջին լրատվականի հարցերին պատասխանել է ազատ քաղաքացի ՀԿ նախագահ Հովսեփ Խուրշուդյանը։ Հոյիդա երիտասարդների բողոքի ակցիան Հայաստանը չեք կարող գնել կարգախոսի ներքո ընդդեմ ԵՄ ներկայացուցչի Հայաստան IT, ինչպես եք այն գնահատում։ Հոյիդան դաշինքի մեջ է Քաջարանի պղանձամոլի բլենային կոմբինատը ձեռք գցած սեփականատերերի հետ, ովքեր ժամանակին 130 միլիոնով գնել են 2-3 միլիարդ արժողությամբ հանքը, ու այդ գործարքի հենց հաջորդ տարում գնորդները միայն 132 միլիոնի շահույթ են ստացել, էլ չեմ խոսում հաջորդող տարիների մասին, երբ այդ շահույթը պղանձի գների հետ մեկտեղ անընդհատ աճել է, իսկ պետությունը դրանից չնչին գումարներ է ստացել հարկերի տեսքով։ Այն ժամանակ դրա դեմ բողոքում են ժառանգությունը ՀԺԿ-ն, սակայն ոչ երբեք Հոյիդան, որը հենց այդ ապօրինի օտարումը իրականացնող կառավարության մաս էր կազմում։ Փաստորեն դա Հայաստանը գնել չէր նշանակում, նույնը գույք պարտքի դիմացի դեպքում, երբ 100 միլիոն դոլարի պարտքի դիմաց իրենց այսօրվա դաշինքի ղեկավարը, ով այն ժամանակ ՀՀ նախագահի աթոռը բռնազավթած անձն էր, Հայաստանի առանցքային ռազմաարդյունաբերական ձեռնարկություններն ու գիտահետազոտական ինստիտուտ
պատվիրատուները Սևան հրազդան Կասկադն ու հրազդան Ջեկը տվեցին Ռուսաստանին, դրանց արժեքի տասնապատիկ ցածր գնով։ Կրկին բողոքողները շատերն էին, բայց ոչ Հոյիդան ու իր երիտթևը։ Իսկ այժմ, երբ Եվրամիությունը Հայաստանի ռազմական բյուջեի չափ անհատույց տարեկան օժանդակություն է պատրաստվում տալ մեր երկրին 5 տարի շարունակ, դա իրենք համարում են Հայաստանը գնել, ինչը չի կարելի թույլ տալ։ Դա ի դեպ այն դեպքում, երբ նույն այդ դաշինքի 4-րդ համար Աննա Գրիգորյանը Իլուր Աշխարիա հազանգում է, որ Քաջարյանի պղնձամոլիբդենային կոմբինատի հաշվապահության ստուգումները, որն իրականացնում է ԱԱԾ-ն ու որի համար արգրավվել են համակարգիչներ կամ որի արդյունքում ԱԱԾ-ը զինված համազգեստով մարդիկ են հայտնվել կոմբինատի տարածքում, բերելու է նրան, որ ոչ մի ներդրող Հայաստան էլ չի գա։ Հիմա թող կողմնորոշվեն, եթե Հայաստանին օգնություն տալը, Էլուր մնաց շահույթ հետապնդող ներդրում անելը ըստ իրենց, դա Հայաստանը գնելը նշանակում, ապա էլ ինչու է այդքան անհանգիստ, որ պղնձամոլիբդենային կոմբինատում ստուգումների հետևանքով այլևս ներդրողներ չեն գա Հայաստան։ Լավ չի, որ Հայաստանը գնելու վտանգ էլ չի լինի։ Ստացվում է Հոյիդան դեմը ԵՄ-ի կողմից Հայաստանին տրամադրվող 2.6 միլիարդ աջակցությանը։ Հոյիդան զբաղված է սովորական պոպուլիզմով, ու քանի որ ես քաջատեղյակ եմ, թե ինչ կոշտ ուղղահայաց է գործում այդ կուսակցության ներսում, վստահ եմ, որ նրանց երիտթևը այդ ակցիայում հնչեցրած ցանկացած կարգախոս և պաստառ համաձայնեցրել էր այդ կուսակցության ամենաբարձր ղեկավարության մակարդակով, ուստի երեկվա ակցիայից կարելի է եզրակացնել, որ սա Հոյիդայի պաշտոնական դիրքորոշումն է։ Փաստորեն այդ կուսակցությունը դեմ է ցանկացած ծրագրի, որը կարող է ոտքի կանգնեցնել Հայաստանը և ապահովել մեր երկրի ինքնիշխանության մակարդակի բարձրացումը, Ռուսաստանից կախվածության նվազման։ Տխրում է և դեմ է արտահայտվում ցանկացած իրողության, որով ուրախանում է հայ ժողովուրդը։ Հոյիդայի երեկվա ակցիան ուղղված էր Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների նշմարվող սերտացման հետ։ Այդ կուսակցությունը արդեն անթաքույց անցել է հակապետական գործունեության։ Պարոն Խուրշուդյան, Հոյիդան հարց է բարձրացնում, թե ուր էին արևմտյան երկրները պատերազմի ժամանակ։ Մենք չենք տեսել, որ նրանք երբևէ հարց բարձրացնեն, թե ուր էր ռազմավարական գործընկեր Ռուսաստանը։ Ինչպես է գնահատում։ Իհարկե, բոլորս էլ կուզենք, որ Եվրամիությունը ավելի կոշտ արտահայտվեր 44-օրյա պատերազմի ժամանակ ի օգուտ Հայաստանի, սակայն պետք է ընդունենք, որ այդ պատերազմի ժամանակ ԵՄ-ն ամեն դեպքում արտահայտվել է պատերազմի դադարեցման օգտին և այդ կառույցին մեղսակից համարել հայկական զոհերի համար առնվազն տարօրինակ է։ Մանավատ, որ աշխարհում միակ երկիրը, որը պատերազմի ընթացքում անթաքույց առաջ էր մղում հայկական շահերը քաղաքական առումով, պաշտպանում մեզ, դա ԵՄ-ը քաղաքական լոկոմոտիվ Ֆրանսիան էր։ Սակայն մենք ռազմական դաշինքի մեջ ենք միայն Ռուսաստանի հետ, այլ ոչ թե Ֆրանսիայի կամ ԱՄՆ-ի։ Այսինքն, ռազմական պաշտպանություն Հայաստանին կարող էր և պարտավոր էր իրականացնել Ռուսաստանը, նաև ՀՊԿ-ն որպես ռազմական կառույց, սակայն դուք լսել եք գետ 1 քննադատական խոսք Հոյիդայից այդ դավաճան պետության կամ կառույցի հանդեպ։ Անգամ այժմ, երբ Ադրբեջանը տասնյակ քառակուսի կիլոմետր սահմանամերձ տարածքներ է զավթել Հայաստանից, Ռուսաստանն ու ՀՊԿ-ն չեն միջնորդում, ասելով, որ դա ընդհանրը սահմանային վեճ է։ Որքանով սա կարող է հենց հրահրված լինել ՌԴ-ի կողմից, իհարկե չի կարելի դա բացառել, թեև Կրեմլին հավատարմության այս ցուցադրությունը կարող էր և սեփական նախաձեռնությամբ լինել։ Փայլակ Ռուսյանն իր Facebook-յան էջում գրում է. Նախիջևանի Շահբուզի շրջանի Գեղցի Դաշնակ Աղվան Վարդանյանը մեզ ժողովրդին հաթաթա է տալիս, թե բոլորի հատուցման ժամը անխուսափելիորեն գալու է, ով հաճույքով ծառայել է ժողովրդի լեգիտիմ իշխանությանը և վարչապետին։ Այս սրիկա լավ կլիներ ելույթիցդ առաջ մի հատ հայտարարագիր ներկայացնեիր քո ունեցվածքի և դղյակի մասին, որից հետո մեղայականով հանդես կգաս, թե ինչի համար էր այդքան հաճույքով պարում նախկին կոռուպացված իշխանության և նրա բարբարոս ցեղատեսակի առջև։ Միգուցե մանկատան երեխաների համար բնակարաններ կառուցելուն հատկացված 1 միլիոն դոլարի անհետացման համար։ Այո, իհարկե, քո և ձեր բոլորի հատուցման ժամը շուտով անխուսափելիորեն գալու է, թե ինչի համար էիք դուք դաշնակներդ մաս կազմել նախկին հանցավոր ռեժիմին և նրա մաֆիայի կլանին։ Կարծում եմ, պետք չէ ուսումնասիրել դաշնակցության 131 տարվա պատմությունը, որովհետև ձեր պատկերը համայն հայությանը լավ ծանոթ է։ Ժողովրդի կենսաթոշակները քթներից է գալու։ Առայժմ այսքանը։ Մենք ժողովուրդն է տերը մեր։